Samuel Supermarket. Սննդի, խմիչքների լայն տեսականի, տան պարագաներ, կենցաղային քիմիա մրցելի գներով։ Իդեպ, ունենք նաև մեր տնային խմորեղենը։ Մենք առաջարկում ենք բոնուսային կուտակային համակարգ և տերմինալ։ Նոր ծառայություն 04-79-555-53 հեռախոսահամարի 1 զանգով առաքում ենք սուպերմարկետից պատվիրած ապրանքներն ու խոհանոցի պատրաստվածքները։ Սամուել, ձեր սուպերմարկետը։ Օգտվեք Nest Bonus ցանցի կետերից, Nest Bonus Card, կուտակեք ձեր առօրյա ծախսերից։